ferlen kunek med boda bobik an boshi ashager domiki mej apro mi hay mar hayastansi ishkanavor nakhaka an kun kisher bidi antsni ikna bidi apri jogorti nma micha mej jogorti dana az yetedutu Բայցիկելի հայրենակիցներ, այս օրերը եւս անցողին են մեր ցավի, դարաբանքի, զմրան նման, եւ մի օր հայ ժողովուրդը եւ շատ շուտով, ով մեզ այսօր դիտում է, ազգում է ոգին, գիտակցությունը գիտի, որ հաղթանակը մերն է, եւ գիտի, որ հայ ժողովուրդը ոչ թե այս կամ այն նախագահ կամ ընդդիմադի կամ կուսակցություն, հայ ժողովուրդը իշխելու է իր հայրենիքում. Ցանկացած նախագահի ամենա արմատական քննությունը գնահատականը դա այն է թե մենք ունենք հայրենիք որից փախչում են թե հայրենիք որին վերադառնում են Թո նախկին նախագահները այս նախագահի վրա չխոսան որտեղ իրենցից սկսեց արդակախտը բայց այս նախագահության օրոք մենք գործրել ենք 200,000 հայ մարդ Եվ այլևս դա թույլ չեն տալու հատ առ հատ ընդանիք առ ընդանիք հետ են կերելու եւ ունենալու են հզոր մեծ միացյալ Հայաստան Ես խոսք եմ տալիս ոչ թե էժան գնաց այլ խոսք եմ տալիս որ 5 տարի անց եթե մենք միասին կանգնենք մեր ձայնի դերը դառնանք 5 տարի անց Պիտի ասեմ, ինչ հեշտ է, ինչ ջուրին էր մեր կյանքը փոխել։ Պիտի ասեմ, ինչ հեշտ է, եւ սա հայի բան է, սա Հայաստանի բան է, թող ոչ մեկը ձեզ չասի, որ արդարությունը, ազատությունը, արժանապատվությունը դրանք հայկական շապանիշներ չեն։ Սա հայ ժողովրդի իրիկության իր ապագայի համար պայքար է, եւ մենք արդեն որոշում ենք, որ փետրվար 18-ին դուրս ենք գալու դնից, Խաբարից, բադի տակից եւ մի անգամ Գյումրեցու թասիբով, Շիրակի պատգամով, Հայաստանի Հանրապետության ամբողջականության համար մասնակցելու ենք եւ հաղթելու ենք հենց փետրվարի 18-ին։